Ալեն Սիմոնյանն ու Մարեկ Բենդան անդրադարձել են Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարցին։ Երեք գումարած երեք տարածաշրջանային համագործակցության հարթակի երրորդ հանդիպմանը համատեղ կոմունիկե է ընդունվել։ Հաքան Ֆիդանը զգուշացրել է Իրանին պատերազմի մեջ ներքաշելու Իսրայելի փորձերի մասին։ Իրանի արտգործնախարարը դատապարտել է Սինվարի սպանությունը, ասելով, որ Իրանը պատրաստ է ցանկացած սցենարի։ Պուտինը չի մասնակցի Բաքվում ՄԱԿ-ի կլիմայական գագաթնաժողովին։ Ռուսաստանը պատրաստ է շարունակելու պայքարը, հայտնել է Պուտինը։ Ռուսաստանն ու Ուկրաինան կրկին գերիներ են փոխանակել։ Մելոնին այցելել է Լիբանան և դատապարտել հարձակումները ՄԱԿ-ի խաղաղապահների վրա։ Իրաքում Սաուդյան հեռուստաալիքի գրասենյակը ավերել են Պաղեստինի մասին հաղորդումից հետո։ Նեթանյահուի տան վրա անօթաչու թռչող սարք է հարձակվել, ոչ ոք չի տուժել։